որ ոնց որ բոլոր այս նկարները բան եղան, կենթանությունը ստացան ու խոսում են էլի իրանց ներկայությունը. Լավ, որ անցնենք ես որոշ. Իսկ առաջին նկարը ո՞րն էր, որ արեցիք։ Հենց առաջին։ Այս է եղել առաջին նկարը, այս մենակ որ կա։ Ջոկատը գնաց Սևքար գյուղ, մեծ քար, Սևքար չէ, Սևքարը մեր մոտ է։ Դա բարձանում է վերև Մարքայի, անտառային ճանապարհով գնացինք, Մարտակերտում էինք այդ։ Այդ ճանապարհի սկզբին մոտեցանք, բոլորը ամեն մեկը իր տղային է գրկում, բանանում, մեկ էլ էս աղջկա ողբը, մի նենց ողբեր իր փեսացում զոհվել է, ասացին, ու էդ էր, առաջին նկարը սա է եղել, պտի լուսանկարի չէ, միշտ պատրաստ լինի էլի ամեն բանին։ Խոստովին գնացիք 92 թվին։ 92-ի մայիսի Շուշին վերցրել էին մերոնք արդեն։ Ես 92-ի մայիսին։ Ես էլի առաջիններից մեկնա, Գանձասարում արված Հովհաննես քահանանա, ես գնում էի սպասելիքներով, որ ես ինչեր պետք է նկարեմ։ Մենք այ դասիրակվել կամ պատերազմի նկատմամբ մեր գիտելիքները բանից ենք ստացել, գրքերից, ալբոմներից, մամուլից, ֆիլմերից, եւ այդ պատերազմներով ես գնում եմ բան նկարելու, պատերազմ։ Ու հասկացա շատ շուտ, որ այդ շուտ բանա, ով որ կասի, չի կարա։ Այսինքն հիմա իմ մոտ հարց է, ես ինչ նկարեմ։ Հետո էլի Փառք Աստծո, հասկացա, որ այս նկարի հետևանքները։ Բռնության տեսարաններին ժխտել եք, այսինքն չեք նկարել պատերազմում բռնության տեսարանները կամ, այսինքն այդ ձեր դիրքորոշումն է եղել ի սկզբանե։ Դուք ի սկզբանե չէ, արդեն ասեցի, որ ես գնում եմ պատերազմ նկարելու, բայց չհանդիպեց։ Ես այդ շատերի հետ ա եղել զրուցելուց, ասել եմ, միշտ հարցրել եմ, դուք ինչ եք ուզում տեսնել։ Դուք ինչ եք ուզում տեսնել, դիակներ ընկած, բերանը բաց ու բորդերը դուս են գալիս։ Այդ ահավոր բանը, ուզում եք տեսնել Գանգի կեցը տաղած զինվորի, ինչ է տալու ձեզ, ինձ համար ավելի կարևոր է, որ դիտողը սա հասկանա, սա ինչ է։ Նրանք, այս Դադիվանքի զանգակատը, ուրեմն ազերիները նախ գերան են դրել, կապել, որ բարձանան խաչահանելու համար, դա չի ստացվել, գերանը կոտրվել է, այդ էսեք կտորները, ես էլ աստիճան է, հես աստեղել կա, աստիճան է էլի կոտրված, ուզեցել են բարձանալ, բարձ չեղել, բայց ստեղ կա նաև պարան, այստեղ տպագրության հարցեր կան։ Հասկացա։ Պարանն է դրանցից կապած, որ քաշեն իշեն։ Եվ չեն կարողացել դա անել։ Հիմա նույն պահին ինքս ինձ հարցեցի, այսինքն հլա փորձի, հա։ Դու կարաս։ Հա, դու կարաս, ավելացին չի կարած, դու կարաս։ Փորձեցի։ Փորձեցի։ Մինչև ես խասա, կարող այի այն չէ ժլա, այս հետ ես, ես էլ արդեն լինա, որ խոսեցինք սրամասին, որ կհավաքվեն, նորը կստեղծվի, ես ինչ,
Ես վիճակը որտեղն չի, որ ասես, ես այն վերջացավ, կամ ես չարինք շարունակվեց, չգիտեմ ինչ կլինի։ Չգիտենք, ոչինչ չգիտենք, թե ինչ կլինի, ոնց կլինի։ Ես ընդհանրապես մտածում, միշտ մտածել, փնտրել եմ, ավելի ճիշտ, նա որը որ ինձ արթնացնում է այդ վիճակը, իմ բամբիճակից դարձնում է ավելի խոհական, ասեմ, ավելի շատ նյութ է տալու, թե ուղեղ ունես Մարսի, Մարսի ամբողջը։ Ուտեն նստած էլի, ես նստած մտածում եմ այդ այդ ուղղությամբ, լույս, ասում եմ լույս եմ ասում, լույս, պետք է լույս գտնել։ Մեկ էլ այդ այստեղ բալկոն կա, ես նստած եմ այդ բորձյուր ասում կարի, նու ինչև է այդեղ։ Մեկ էլ տենամ ես ստեղան ապակում բեկորներ ավերում են սայլակով, նկարեցի արդեն այն բասում են լույսը, որ ես ուզում էի, հիմա այդ կարևոր չի, թե կոտրածը ամբողջ գաղափարը կա կատարվելու։